Հայաստանի ֆուտբոլի առաջնության բարձրագույն խմբի աշնանային մրցափուլի վերջին 15-րդ տուրի հանդիպումն են անցկացնում Գյումրիի Շիրակը և Կապանի Գանձասար Կապանը։ Սա թիմերի երրորդ հանդիպումն է այս մրցաշրջանում, ասեմ, որ առաջին շրջանում Շիրակի ֆուտբոլիստները հաղթանակ են տարել 2-1 հաշվով։ Պատասխան խաղում գրանցվել են մարտական ոչ ոքի 1-1 և ահա թիմերը մրցում են երրորդ անգամ, որից հետո կհայտարարվի երկրի առաջնությունում ընդմիջում։ Ազդարարելու համար ահամրցավարը Զավեն Հովհաննիսյանը սուրիչով ազդարարում է խաղի մեկնարկը։ Արտյոմ Միքայելյան, շատ վտանգավոր հարված էր, Աղման Դավոյան, փորձում է խաբ տալ հարված դեպի դարպասը, հարվածը թույլ էր, նորից փոխանցում է կատարում խաղը կերոջը, կարելի է շարժվել առաջ, աչեզրով բարձրից փոխանցում Տուգանային հրապարակ, պայքարեց գնդակի համար Ալեքսանդր Պետրոսյանը, հարված դեպի դարպասը, հաշիվը բացված է, 1-0 առջևում է Շիրակը, գոլի հեղինակ է դառնում Դավիթ Հակոբյանը։ Տեսեք, կարծես թե Ալեքսանդր Պետրոսյանը կարող է գնդակահասիագրել դարպասապային, շատ վատ է խաղում այստեղ նաև դարպասապայը և Դավիթ Հակոբյանը բացում է հաշիվը 1-0, տեսնենք Ստամենկովիչ քեզ տեսնենք, հարված դեպի դարպասը բարձր էր, Գոգիտա Գոգատիշվիլուն, հարված դեպի դարպասը և շատ մարտաշատ է Շիրակի Տուգանայի հրապարակը, բարձրից փոխացում, դարպասապահը դուրս է գալիս Ստեղիս Նորայր Աբրահամյանը, Գոգատիշվիլին հիմա տեսնենք ինչ է անելու, Նորայր Աբրահամյանը ցուցումներ է տալիս խաղակերտերին, գլխի հարված, բավական վտանգավոր հարված էր, ուժեղ չէր գլխի հարվածը, բայց շատ վտանգավոր էր, ավարտված է Շիրակ Գանձասար Կապան հանդիպման առաջին խաղակեսը, միակ գոլը 10-րդ րոպեին խփել է Դավիթ Հակոբյանը, Մալաքյան հարված, դարպասապահը տիրում է գնդակին, պայքար գնդակի համար, հարված դեպի դարպասը, ինչ վտանգավոր հարված էր, Բուրայևը ակտիվացրել է Գանձասարի խաղը, բարձրից փոխացում, գլխի հարված և հաշիվը դառնում է 1-1. Դավիթ Հակոբյանը փորձում է մտնել Տուգանայի հրապարակ, փոխանցում է կանալով, դակավոր է, հարված, գոլ, 2-1, գոլի հեղինակ է դառնում Վյուրեն Այվազյանը, և լսվում է մրցավարի սուլիչի ձայնը, ավարտված է հանդիպումը, մենք էլ ավարտում ենք մեր ռեպորտաժը Գյումրիի քաղաքային մարզադաշտից։